Բարև հայեր ջան, էլի նորից ես չեմ դժվարանա, ձեզի մի շատ կարևոր զգուշացում կենեմ, որա սաղ համակարգերի մեջ ես, ԶԼՄ-ների մեջը, լի կնեն պրովոկատորները, հատուկ էս ռեժիմի կողմից, մақсատ իբր հայրենասեր են ձևացած, իրանք իրանց խմբերով հավաքվին գը, մақսատ մե քան հոգու է, իբր ադրբեջանցիներ են, դեմքերն է չես տեսնի, լիֆտ քանեն, ոչ հաղորդավարի դեմքը կերևա, ոչ էլ բան, ան, ես ձեզ հետ խոսամ գը, չէ, տես դեմքս բաց է, տեսնի կնձի։ Իրանք նկարների տակ գելնին այդ ձևի պրովոկացիաներ կենեն, իբր ադրբեջանցի են, այնտեղ լիֆտ քանեն, կսկսեն վերեկը կայֆ բռնել, բաման, որ տգից են մնացած ադրբեջանցիքն է, հերսեր ելնի քյուր քյապար ու հետո է կսկսվի, էլի, սրել է իրար դեմ ժողովուրդին։ Այդպեսներին մենակ այդ ձևի ալիքներին վրա է տալ պետք։ Կողքերից որ կանցնիք, տեսնիք այդպես բաներ, նա դե լավ անպատիվ քրվեք, դե դուք պրովոկատորներ եք, այդպես բառեր կրեք։ Մақսատ այդ ձեր որ լիֆտ եք հանե ադրբեջանցիներ, որ իշպես նստին գե, դուք եք կայֆ կբռնեք, դուք մақսատ այդ ձևի։ Բայց տգից կան ադրբեջանցիներ, որոնք որ իրականում է, ասենք, կրնա մակուրենին հանեն գ լիֆտ, ատիկ-վատիկ խոսան, բռնեն նախադու բան կենեն։ Բլոկ մլոկ տնեն, կսեն խմածեր սիկ, անջատեն գ չեն տորնի դոր խոստապան։ Դիկ իմ սածս են օրա ժողովուրդ։ Իրանք հատուկ այդ ձևի կենեն օրա ադրբեջանցոնց ավելի լավ սրեն հայերի դեմը։ Ու լավ գիտեցեք, այս ռեժիմի ընթացքում մենք շատ վտանգի մեջ ենք, սպասվի այդ վտանգ օրա պատերազմ նորից եղնի, դիկ իրանց ծրագիրեն որ Հայաստանը լրիվ ծախեն վերացնեն, այդ ձևի պրովոկատորներով ամեն ձևի այդպես նա իրանք պրոֆեսիոնալնի այդպես բաներով կաշխատին օրա ամեն ինչը տեղավորեն էս ամեն ինչի մեջը։